Հարգելի գործընկերներ, իսկապես հարցի կարևորությունը նկատի ունենալով մենք հանդիպել ենք բոլորովին վերջերս փաստաբանների հետ, փաստաբանների պալատի նախագահ եւ իր հետ եկած փաստաբանների հետ, եւ մենք հանգել ենք այն եզրակացությանը, որ իսկապես խնդիր կա եւ հնարավորություն կա համաձայնեցված կոմպրոմիսային ճանապարհով այս հարցը լուծել։ Եվ իրենք ընդունում են, որ այն գործող կարգը, որը հիմա գոյություն ունի, որը վարույթ է նախատեսում, կարգապահական վարույթ է նախատեսում փաստաբանների նկատմամբ, նրա մեջ էլ է ներառված տուգանքի հնարավորությունը, բայց իրենք ասում են, որ այո, այդ տուգանքների փաստացի կիրառման գործընթացը ձգձգվում է եւ սա կարելի է նկատի ունենալով այդ հարցին լուծում գտնել, բայց լուծումը այս ձևով բերել եւ չհամաձայնեցված այստեղ ստեղծել նոր լարվածություն, կարծում եմ, տեղին չի, եւ մանավանդ քանի որ նրանք պատրաստ են նաեւ գնալ կոմպրոմիսի, հասկանալով խնդրի էությունը եւ իրենք էլ իրենց կողմից առաջարկներ ունեն ներկայացնելու, կարծում եմ, հրատապ չի, որ այս հարցը հենց հիմա լուծվի, նկատի ունենալով այն վիճակագրությունը, որ իրենք ներկայացնում են նման վարույթների հետ կապված, այսինքն այդպիսի խանգարող հանգամանք, որ հրատապ լուծման կարիք ունի, այդպիսի իրավիճակ գոյություն չունի։ Եվ ուրեմն կարելի է ժամանակ իսկապես ճիշտ օգտագործել, մանավանդ ցապտի գործադրվել 19 թվականից։ Ինչտա մեզ խանգարում, որ այդ հարցին իսկապես ավելի ամբողջական համախոհությամբ գնանք եւ լարվածություն ավելորդ չառաջացնենք։ Մանավանդ այն լուծումը, որը հիմա է առաջարկվում, այդ լուծումը նախ անհասկանալի, եթե կոնֆլիկտի կողմերից մեկը դատավորն է, դատավոր ինչի պիտի որոշի, ինքը ինչպիսի սանկցիա կիրառի եւ ինչպիսի պատիժ որոշի տուգանքի ձևով։ Առնվազն գոնե կարելի է նախատեսել այլ դատավոր դառնալ, այլ տեղ փոխանցվի սա, որովհետև անաչառության սկզբունքը խախտվելու է եւ այդ արդարադատության մասին խոս լինել չի կարող։ Եվ այդ ձևով մեծ, ասենք 100,000 եթե տուգանվեց, սա դիտվելու է քրական պատժի ձև եւ սա կարող է բողոքարկվել միջազգային դատարանում։ Միջազգային դատարանում ցանկացած փաստաբան կարող է գնալ եւ մենք Հայաստանի դեմ ավելացնենք պատժական միջոցները կամ սանկցիաները, որ միջազգային դատարանից գալու է։ Սա բոլորովին մեզ պետք չի։